Պաշտոնապես մեկնարկեց 1-5000-ից նախաձեռնությունը, որը նպատակ ունի շուրջը համախմբելու մարդկանց, ովքեր պատրաստ են կատարել կանոնավոր արյունատվություն կյանքեր փրկելու համար։ Անվարձայտույթ նվիրաբերելով սեփական արյունը տարեկան 2-ից 4 անգամ։ Նոր նախաձեռնության առաջին դոնորը դարձավ Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Առաջին անգամ հանձնում ու շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս փոքր դրական գործեր անի անընդհատ։ Այսինքն մեկը կարող է արյուն հանձնի, մյուսը կարող է այլ բան անի, բայց ես կարծում եմ, որ փոքր դրական գործեր անելը ու հասարակության այդ կերպով ծառայելը չափազանց կարևոր է։ Ես կարծում եմ, որ շատ լավ նախաձեռնություն են կազմակերպել, շատ շնորհակալ եմ բժիշկներին կոլեկտիվին այս նախաձեռնության համար, ու այո, պարբերաբար լինելու եմ իրենց կողքին, որտեղ սա շատ կարևոր նախաձեռնություն է։ 1-5000-ից ակումբը նախաձեռնել է Յոլյան արյունաբանության և ուռուցքաբանության կենտրոնի Արյան բանկը։ Նոր ծրագրի մեկնարկով ոչ միայն կլրացվի արյան պաշարների անհրաժեշտ քանակ, այլև հնարավորություն կստեղծվի հիվանդանոցների համագործակցության համար, ինչն էլ կնպաստի, որ բուժառուները կարիքի դեպքում ստիպված չլինեն անձամբ փնտրել անհրաժեշտ արյունը։ Գնալով արյան ծախսը և արյան պահանջարկը ավելանում է և դոնորների քանակը նվազում է ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում։ Այսինքն մենք մաս ենք կազմում և այս իրավիճակից դուրս գալու համար է կատարվում այս բոլոր միջոցառումները, նախաձեռնությունները, որպեսզի մեր մոտ նույնպես անվճար դոնորություն, անվարձատույց դոնորությունը ավելի լինի։ Ինձանից խելացի մարդիկ ասել են, որ դոնորների մեջ պիտի պահվի ռեզերվային արյունը, ոչ թե պիտի վերցնենք դոնորներից և պահենք մեր պահեստարաններում, ոչ, այլ մենք ունենանք ցուցակներ դոնորների, որոնք ժամանակ առ ժամանակ պիտի գան և հանձնեն, և որպիսի կուտակումներ չլինի։ Հայաստանում յուրաքանչյուրը տասնյակ մարդիկ ունեն արյան կարիք, և այն լրացնելու համար յուրաքանչյուր անձի ներգրավվածությունն ու նվիրատվությունը անգնահատելի է ոչ միայն ողջ հասարակության, այլ յուրաքանչյուր անհատի համար։ Խնդիրը լուծելու ուղղությամբ իրականացվող մի շարք ծրագրերից մեկով արդեն մի քանի ամիս է կենտրոնում ձևավորվել է արտագնա արյան հավաքագրման խումբ։ Տարբեր կազմակերպություններ, որոնք ցանկություն ունեն արյուն հանձնելու, բայց ժամանակ չունեն այցելել մեր կենտրոն, մեզ հետ կապնվում են, մեր խումբը գնում է իրանց մոտ, տեղում հենց կազմակերպում է արյան հավաքագրումը, ու կոչում եմ բոլոր այն կազմակերպությունները, որոնք նման ցանկություն ունեն, դուրս գան կապի մեզ հետ, և մենք կկազմակերպենք արյան հավաքագրումը հենց իրենց մոտ։ Մյուս արշավը այսօր մեկնարկվեց դարձիր 1-5000-ից, դա նպատակ ունի, որպեսզի ունենանք անվարձատույց հանձնող դոնորների խումբ, մեր հաշվարկներով 5000 հոգին դա այն քանակն է, որ եթե տարին գոնե 2 անգամ հանձնեն, մենք տարեկան 10000 դոնորություն կունենանք, և մոտ 70-ից 80%-ով կլուծվի մեր պաշարների հարցը։ Պարբերական արյունատվությունը լուծում է շատ կարևոր խնդիրներ, ապահովում է ազգաբնակության արյանկայուն մատակարարումը։ Մասնագետները նկատում են, որ սովորաբար դոնորների թիվն ավելանում է աղետների ու պատերազմների ժամանակ, բայց արյան կարիք լինում է տարվա մեջ յուրաքանչյուր օր։ Միացեք ակումբին, դարձեք 1-5000-ից, ով իր ներդրումն է ունենում կյանքեր փրկելու այդ դժվարին գործում։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։